Բարի երեկո, բարի երեկո, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մենք ձեզ ողջունում ենք եւ իհարկե միանգամից ուզում եմ տեղեկացնել, որ այսօր կկայանա Օպտիմա Լոտո ընկերության Օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի 8-րդ տիրաժի խաղարկությունը։ Մեր հաղորդումը ընթանում է ուղիղ եթերում այսօր ապրիլի 2-ն է։ Սիրելի բարեկամներ, ստուդիայում են գտնվում իհարկե հանդիսատեսներ, որոնք կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի, եւ ես հիմա մեծ սիրով ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա հյուրերին։ Ես ձեզ ողջունում եմ եւ եկեք իհարկե մեծ սիրով ողջունում եմ Լուսինե Հարությունյանին, Դավիթ Խասիկյան եւ Էմմա Ասատրյան։ Սիրելիներ, շնորհակալություն, որ այստեղ եք, շնորհակալություն, որ մեր կողքին եք։ Մենք դեռ անպայման կհանդիպենք, իսկ այս պահին ես մեծ սիրով ուզում եմ նաև տեղեկացնել, որ մեզ օգնում է նաև համակարգչով աշխատող օպերատորը, մեր շատ սիրելի Արևիկը, նրան նույնպես ողջունում եմ։ Եվ իհարկե, սիրելի բարեկամներ, նախքան Optima SMS վիճակախաղի 8-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ կներկայացնեմ տիրաժի մասին։ Սիրելի բարեկամներ, տիրաժին մասնակցում են 1093 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով մինչև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության Optima Lotto AM կայքում, որի հետ դուք կարող եք նախապես ծանոթանալ։ Մյուս թիվը, որի հետ ուզում եմ ծանոթացնել, Optima SMS վիճակախաղի 8-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50% եւ կախված է մասնակիցների քանակից։ Եվ խնդրում եմ ուշադրություն, այսօրվա շահումային ֆոնդը կազմել է 274 000 դրամ։ Սիրելի բարեկամներ, մենք ունենք երեք շահումային կատեգորիա՝ 5 նիշով, 4 նիշով, 3 նիշով։ Եվ նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ կատեգորիաների հետևյալ կերպ։ 20%-ը հատկացվում է առավելագույն 5 նիշով շահումների, 30%-ը 4 նիշով շահումների, իսկ մնացած 50%-ը 3 նիշով շահումներին։ Եթե որևէ կատեգորիայում լինի մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև։ Իսկ եթե շահող չլինի, ապա տվյալ կատեգորիայի շահումային ամբողջ ֆոնդը կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդին։ Իսկ հիմա ուշադրություն, մենք սկսում ենք Optima SMS վիճակախաղի 8-րդ տիրաժի խաղարկությունը։ Սիրելի բարեկամներ, նաև մեկ անգամ ևս ուզում եմ հիշեցնել, որ մեր խաղարկությունը կկայանա ահա այս լոտոտրոնի միջոցով։ Ընդամենը վայրկյաններ անց լոտոտրոնի մեջ մենք կտեղադրենք 10 գնդիկ։ Գնդիկները համարակալված են 0-ից մինչև 9։ Իսկ հիմա ես մեր հյուրերից որևէ մեկին կխնդրեմ թող մոտենա գնդիկների հավաքածուներին։ Խնդրում եմ ձեր ցանկությամբ որևէ, ահա, ընտրում եք այդ հավաքածուն։ Կխնդրեմ մեկ անգամ ևս ստուգեք 0-ից մինչև 9։ Բոլոր թվերը տեղում են, բոլոր գնդիկները տեղում են։ Լավ, իսկ հիմա նաև կխնդրեմ, որ դուք ձեր ձեռքով գնդիկները լցնեք լոտոտրոնի մեջ։ Ահա, շնորհակալություն, ես ձեզ նաև կխնդրեմ դեռ չհեռանաք։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, մենք պատրաստ ենք սկսելու մեր այսօրվա խաղարկությունը։ Բոլորիդ ցանկանում եմ հաջողություն, խնդրում եմ սեղմեք կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Դե ինչ, խաղարկությունը սկսված է եւ ես հիմա մեծ սիրով կներկայացնեմ մեր այսօրվա խաղարկության առաջին թիվը եւ այսպես թիվ 4։ Երկրորդ թիվն է թիվ 2։ Թիվ 3։ Թիվ 8։ Եվ վերջին թիվն է Ես կխնդրեմ մեր մեկ անգամ ևս պտտենք, խնդրում եմ։ Սիրելի բարեկամներ, տեղեկացնեմ, որ Վերջին թվից հետո դուրս գալացող թվերը դրանք չեն հաշվում։ Եվ այսպես մեր վերջին հինգերորդ թիվն է 0։ Ահա, եւ ես հիմա մեծ սիրով ուզում եմ տեղեկացնել մեր այսօրվա շահումային շահող կոմբինացիան է 4 2 3 8 0։ Մեկ անգամ եւս հիշեցնում եմ 4 2 3 8 0։ Այսպիսով Optima SMS վիճակախաղի 8-րդ տիրաժի շահումային կոմբինացիան է, մեկ անգամ եւս հիշեցնում եմ 4 2 3 8 0։ Սիրելի բարեկամներ, ինչպես գիտեք, մեր խաղում թվերի հերթականությունը նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Մեկ անգամ եւս հիշեցնում եմ 4 2 3 8 0։ Ըստ կատեգորիաների շահող կոմբինացիաներն են համարվում։ 3 նիշ կատեգորիայում համարվում է 4 2 3-ը, 4 նիշ կատեգորիայում համարվում է 4 2 3 8 եւ իհարկե 5 նիշ կատեգորիայում 4 2 3 8 0։ Իսկ հիմա մեր օգնականը իհարկե մեր շատ սիրելի Արևիկը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված են ձեր մեր բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում եւ որքան է կազմում շահումների չափը։ Իսկ իհարկե մինչ նրա աշխատանքը կավարտվի, ես մեկ անգամ եւս ուզում եմ հիշեցնել Optima SMS վիճակախաղի կանոնները։ Սիրելի բարեկամներ, մասնակցելու համար անհրաժեշտ է 7005 կարճ համարին ուղարկել 5 հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը պետք է չկրկնվեն։ Թվերը հավաքում են առանց արանքների։ Մեկ SMS-ի արժեքն է 500 դրամ։ Սիրելի բարեկամներ, SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա։ Այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն բիլային կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Կրկնեմ նաև, որ յուրաքանչյուր խաղարկության շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Այսինքն, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև շահումային ֆոնդը։ Դե ինչ, Արևիկ, պատրաստ ենք։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, խնդրեմ, 5 նիշ կատեգորիայում մենք չունենք շահող, 4 նիշ կատեգորիայում նույնպես չունենք շահող, իսկ 3 նիշ կատեգորիայում շահել է մեկ հոգի, շահումը կազմում է 274 հազար դրամ։ Դե ինձ մեր շահողին շնորհավորում ենք, շնորհավորում ենք, իհարկե նաև ուզում եմ նախապես շնորհավորել այն բոլոր մեր շատ սիրելի մասնակիցներին, ովքեր կմասնակցեն, եւ ես համոզված եմ, որ ունենալու են շահումներ։ Դե ինչ, իսկ մինչ հրաժեշտ տալը ես նաև ուզում եմ տեղեկացնեմ, որ բոլոր հաղթողներին, ուզում եմ շնորհավորել բոլոր հաղթողներին եւ տեղեկացնեմ, որ այսօրվա շահողների ամբողջ ցանկը կհրապարակվի Optima Lotto AM կայքում եւ Деловой Экспресс թերթում։ Վերջում նորից ուզում եմ հիշեցնել Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 7005 կարճ համարին պետք է ուղարկել 5 նիշանոց թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում կա բավականաչափ գումար, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն եւ պետք է հավաքեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Սիրելի բարեկամներ, խաղարկությունները կայանում են ամեն օր, այսինքն մեզ մոտ ամեն օր շահում են։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12-ը, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, ցտեսություն, մինչ վաղը։